Ողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է հոկտեմբերի 8-ի համար։ Բոլոր կենդանակերպի նշանների համար։ Վեդեական աստղաբանությամբ։ Ժամերը լինում են մեկնաբանությունների բաժնում, ընդամենը կարող եք սեղմել ձեր նշանի վրա և նայել ձեր նշանը։ Հարգելի խոյեր, բարենպաստ օր է ուրախության, երջանկության և ներքին ազատություն գտնելու համար։ Այս օրը ինչ որ ձեզ հետ կատարվի, դեռ դրա մասին շատ երկար կհիշեք։ Եվ հաղորդակցման մեջ ավելի հեշտ եղեք, ավելի հումորով, դա ավելի շատ վստահության մթնոլորտ կարող է ստեղծել։ Կարող եք գնալ ճամփորդության նաև կարճատև, ինչ-որ ճամփորդության։ Վերանայեք նաև ձեր կյանքը, տեսեք ուր եք գնում, կամ ժամանակն է մտածելու ձեր իսկ կյանքի մասին, անդրադառնալու ի վերջո ձեր կյանքին։ Վերջես ձեր կյանքի ուղուց կարծես թե ոչ թե կտրվել եք, այլ ավելի շատ շփոթված եք։ Ապրեք ներկայով և ուշադրություն դարձրեք ձեր կյանքին։ Ձեր օրվա բարենպաստ ժամերը դա ժամը 14:00-ից մինչև 16:00 է, իսկ հաջողակ գույնը սպիտակը։ Տղամարդկանց համար հիանալի օր է, ինչ որ դեկորներ փոխելու, ինչ որ գործունեության տեսակ փոխելու համար։ Նաև կարող եք ավելի շատ օրն անցկացնել ձեր ընտանիքի հետ միասին, գնաք ինչ-որ մի կարճ ճամփորդության։ Հնարավոր են նաև նոր ծանոթություններ և գործնական հանդիպումներ։ Բայց լավ կլինի, որ նախապատվությունը տաք ձեր հարազատներին և օրն անցկացնեք իրենց հետ։ Նաև հետևեք ձեր առողջությանը, կարող եք օրգանիզմը մաքրել այսօր։ Կանանց համար շատ ուշադիր եղեք ձեր առողջությանը։ Մի փոքր նվազեցրեք ձեր ֆիզիկական ակտիվությունը։ Խուսափեք ավելորդ ստրեսներից և իհարկե տրավմատիկ իրավիճակներից։ Օրվա ընթացքում միայն հոգ տարեք ձեր մասին, ձեր առողջության մասին։ Սիրային հարցերում բարենպաստ օր է ժամադրության գնալու համար։ Ձեզ շատ հաճելի հանդիպում է սպասվում։ Ընտանիքան հարաբերություններում էլ նույնպես կարող է լինել շատ ռոմանտիկա։ Եթե ամուսնության առաջարկ են անում ձեզ կամ դուք ինքներդ եք անում, ապա դա կընդունվի ուրախությամբ։ Ոմանք նաև կարող են նվերներ ստանալ, նաև ծաղիկ և այլն։ Ֆինանսական և աշխատանքային առումով մոլորակների դիրքը բարենպաստ է ձեզ համար, որպեսզի լուծեք ձեր բիզնես հարցերը, այն ինչ որ կապված է ձեր բիզնեսի հետ։ Օրը շատ հարմար է գործընկերների հետ, բանակցությունների, գործնական հանդիպումների, փաստաթղթերի հետ աշխատելու համար։ Բայց օրվա առաջին կեսը մի փոքր կարող են թյուրիմացություններ լինեն։ Այդ ամենին բուրըն մի արձագանքեք, հակառակ դեպքում կարող եք սրել վիճակը։ Նաև կարող եք դիտարկել ապագայի համար ներդրումներ կատարելու որոշ տարբերակներ։ Առողջության հետ կապված մարմնի ցավերը ձեզ այլևս չեն անհանգստացնի։ Միայն այսօր ծույլ մի եղեք։ Հարգելի ցուլեր, այսօր մի փոքր սնահավատ կլինեք, հնարավոր է նաև շփոթություններ լինեն ձեր բիզնեսում և ֆինանսական իրավիճակում։ Խուսափեք մեծածավալ գնումներից, ինչ որ մի բան կարող այնպես չլինել։ Օրը նաև բարենպաստ է լուրջ որոշումներ կայացնելու, անշարժ գույքի հետ կապված գործարքներ կատարելու և բիզնեսի հետ կապված ինչ որ մի բաներ իրականացնելու համար։ Ձեր ֆինանսական վիճակը շատ լավ վիճակում է։ Ապագայում արդեն դուք ստիպված չեք լինի լուրջ ֆինանսական դժվարությունների հետ առնչվել, բայց դա չի նշանակում, որ պետք է շռայլ լինեք և շատ ծախսեք։ Փորձեք ձեր բիզնեսը ընդլայնել և զարգացման նոր ուղիներ փնտրեք։ Ոմանք նաև կարող են ինչ-որ անսպասելի աղբյուրներից որևիցե ֆինանսական շահույթներ ունենալ։ Օրվա ձեր հաջողակ ժամը դա առավոտյան 9-ից մինչև 10-ն է և կապույտ գույնը ձեր հաջողակ երանգն է։ Տղամարդկանց համար այսօր բավականին շատ հետաքրքիր գաղափարներ կունենաք նաև ծրագրեր, որոնք եթե իրականացնեք, բավականին կնպաստի ձեր հեղինակության բարձրացման համար։ Դուք կարող եք շատ հեշտությամբ բարձրանալ հանրային և սոցիալական այդ հեղինակությունը, հա, այնտեղ ձեր կբարձրանա, որոշ ինչ-որ բարեգործական բաներ կարող եք անել այդ փոքր գործերի միջոցով։ Օրը բարենպաստ է բեմում ելույթ ունենալու և հանրային միջոցառումների համար։ Կանանց համար այսօր ոչինչ չեք ցանկանա փոխել, ամեն ինչ կթողնեք այնպես, ինչպես որ կա։ Նաև կարող ավելի բացասական, հա, հակառակը լինի, բացասական վերաբերմունք ունենաք ինչ-որ նոր բաների, նոր առաջարկների նկատմամբ։ Այդ օրը ոչ մի գեղեցկության պրոցեդուրաներ փորձեք չանել, կարող եք հիասթափվել։
Եվ նոր սկսված բիզնեսը նույնն է, կարող է հիասթափեցնել ձեզ եւ հաջողություն չունենա։ Սիրային հարցերում կարող է ինչ-որ մեկը փորձի միջամտել ձեզ, սիրային ձեր եւ սիրելի միջև, ինչպես ինչ-որ շտկել ձեր հարաբերությունները, կարող է ցանկանա, բայց մի փոքր զգուշ եղեք իրանից։ Խնդիրը ձեր եւ ձեր սիրելիի մեջ է եւ թույլ մի տվեք, որ ինչ-որ մեկը ներգրավի ձեր հարաբերություններում։ Ցանկացած դրսից ինչ-որ մի միջամտություն ավելի կվատացնի ձեր հարաբերությունները։ Դուք ինքներդ լավ գիտեք, թե ինչպես իրար հետ հաշտվել, եթե խնդիր կա։ Ոմանք կարող են նոր ծանոթություններ ունենալ, նոր հարաբերությունների սկիզբ կարող եք սկսել։ Բավականին գրավիչ կլինեք այսօր, քան երբևէ։ Ձեր զուգընկերոջ հետ հանդիպումները կամ հարաբերությունները շատ լավ կլինեն, եթե իհարկե նոր եք դեռ ծանոթացել։ Ոմանց մոտ կարող են շատ լուրջ զգացմունքներ առաջանալ։ Եվ նախկինում ինչ-որ խնդիր կար, ապա ամեն ինչը բարենպաստ կերպով կլուծվի ձեզ մոտ։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով ձեր կյանքում սպիտակ շերտ է սկսվում, ոնց որ բախտավոր շրջան է ձեզ մոտ սկսվում։ Ձեր կոլեգաները, գործընկերները հաճախ կդիմեն ձեզ խորհուրդների համար կամ նոր աշխատանքային առաջարկների համար։ Ձեր սկսած նախագծերը հաջողությամբ կզարգանան։ Բայց այս ամբողջ աշխատանքային երուզերի մեջ մի մոռացեք նաև հանգստանալ եւ վերականգնել ձեր մարմինը։ Եվ որվա ընթացքում ավելի շատ ուշադրություն դարձրեք եւ կենտրոնացեք ձեր բիզնեսի վրա։ Եվ եթե զգաք, որ ջղաձգված եք, այսինքն ինչպես որ ես արդեն նշեցի, որ ամեն ինչ կարող է ձեր վրա ազդել, ապա լավ կլինի պայմանագրերը կամ ինչ-որ գործարքներ հետաձգեք, եթե իհարկե կարող եք դա անել։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի եկվորյակներ, լավ կլինի օր անցկացնեք, թեկուզ միայնակ քաղաքից հեռու ինչ-որ մի հանգիստ վայրում կամ այնպիսի մեկի հետ, ով որ ձեզ լավ է հասկանում։ Դա կբարձրացնի ձեր կենսունակությունը, էներգիա կտա ձեզ։ Եթե ինչ-որ գործ սկսեք այսօր, ապա անպայման ավարտեք։ Իսկ արդեն օրվա վերջում հանգստացեք, նաև կարող եք գիր կարդալ։ Եվ թույլ մի տվեք, որ դժվար իրավիճակները կամ խնդիրները ձեզ անհանգստացնեն։ Կարող եք պլանավորել ցանկացած կարևոր գործ ժամը 14-ից մինչև 15:00 և գույնը կարմիր գույնը։ Տղամարդկանց համար բարենպաստ օրեն ընտանեկան ճամփորդությունների, սիրելիների հետ ընթրիք կազմակերպելու, նաև հին ավանդույթներին ավանդույթներով ինչ-որ մի բան սարքելու համար։ Թողեք այսօր ձեր աշխատանքը և վայելեք ընտանիքի հետ միասին ժամանակը ձեր։ Մի վախեցեք, որ ինչ-որ մի բան կարող է բաց թողնեք։ Կանանց համար մի փոքր կարող եք նյարդային լինել և իրարանցումներ ստեղծեք։ Փորձեք ձեր էմոցիաները զսպեք և օրն անցկացրեք ավելի խաղաղ։ Եթե մեքենա եք վարում, կարող եք զբոսնել քաղաքից դուրս գնալ հա մեքենայով։ Վարելը ձեզ օգտակար է։ Սիրային հարցերում անցյալի ձեր մտքերը խանգարում են ձեզ երջանկություն այս կյանքում, հա, այս ներկայում երջանկություն ունենալ ձեր հարաբերություններում։ Մոռացեք դա և թողեք դա անցյալում, որովհետև ձեր ընտանեկան այս իդեալական կյանքը ոնց որ վտանգի տակ եք դնում։ Կարող են նոր մարդկանց ի հայտ գալն է, դրանով է պայմանավորված կամ ինչ-որ իրադարձություններով է պայմանավորված։ Մի տրվեք գայթակղությանը և սխալ որոշումը կարող է դառը հետևանքներ ունենալ։ Եվ ոմանք կարող են զգալ, որ իրենց զուգընկերը ձեզ համար այդքան էլ ժամանակ չի տրամադրում կամ ժամանակ չունի ձեզ համար։ Դուք ինքներդ էլ ինչ-որ մի բանով զբաղվեք, մինչև նայելա զբաղված։ Ֆինանսական և աշխատանքային առումով այսօր ավելի շատ գումար կծախսեք, քան պլանավորել էիք։ Ձեր այսօրվա կատարած անսպասելի գնումները հետո արդեն կարող է ձեզ այդքան էլ դուր չգալ։ Լավ կլինի, որ տանից դուրս գալուց առաջ կազմեք գնումների ցուցակ, հետո նոր գնակ գնումների։ Ովքեր որ այդ օրը աշխատում են, բավականին հանգիստ կլինի բարենպաստ օր է ձեզ համար։ Իսկ ոմանք էլ կարող են այսօր հիշել իրենց այն ցանկությունների և նպատակների մասին, որոնք որ ձեզ համար անհնարին էին թվում։ Ոմանք էլ նաև կարող են մտածել, արդյոք ճիշտ գործ եք սկսել, եթե բիզնես ունեք, ապա ճիշտ գործ եք սկսել, թե ոչ։ Որովհետև ինչ-որ ձեռք բերումներ չեք տեսնում դրանիցը։ Մի հիասթափվեք, եթե ինչ-որ խնդիրներ կան։ Ինչպես որ ասում են, օգտագործեք պլան Բ-ն։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։
Հարգելի խեցգետիններ, այսօր կարող եք վստահ ձեռնարկել ցանկացած գործ, որովհետև օրը բավականին ներդաշնակ է և ամեն ինչում հաջողություն կունենաք։ Լավ կլինի, որ ակտիվ լինեք և ինչ-որ մի արձակուրդ կազմակերպեք ձեզ համար։ Կարող եք նաև գնալ ինչ-որ ցուցահանդեսների կամ թեկուզ ինչ-որ մի տեղ գնաք մարզեր։ Իսկ հետագայում արդեն ամբողջ չափաչվա ընթացքում ավելի հանգիստ կլինեք, որ ընդանում է ամեն ինչ ձեր պլանի համաձայն։ Օրվա երկրորդ կեսը կարող է մի փոքր դժվար լինել և անհրաժեշտություն լինի, որպեսզի անդրադառնաք շատ բաների, որոնք որ մտածում էիք, որ կարելի էր անել կամ պետք է անեիք և հետաձգել էիք։ Եվ ձեր ուշադրությունը կենտրոնացրեք հենց ընդամենը մեկ բանի վրա, ինչքան էլ որ որոշ ինչ ձեռնարկեք կկատարվի, բայց լավ կլինի, որ մեկը անեք, ավարտեք, հետո նոր մյուսները։ Հաջողագույնը այսօրվա շականակագույնն է։ Եվ կարևոր գործերը կարող եք ձեռնարկել ժամը 16-ից մինչև 17:00-ը։ Տղամարդկանց համար այսօր փորձեք չբողոքել կամ ձեր համենայն դեպս ձեր գործընկերների աշխատանքներից կամ իրենց հետ չբախվեք, որովհետև ձեր ամբողջ խոսքերը հակառակ ազդեցություն կունենան և կարող են թեժացնել իրավիճակը ձեր աշխատանքային թիմում։ Փորձեք այդ բացասական էներգիան չգրավել դեպի ձեզ և կարող եք և նաև խուսափեք մարդկանց մեծ ամբողջից։ Օրվա ավարտը լավ կլինի, որ անցկացնեք ընտանիքում։ Կանանց համար շատ բարենպաստ օր է կենցաղային գործերի, իրերը կարգի բերելու, տանը հարմարավետություն ստեղծելու և փոքր ինչ-որ վերանորոգումներ սկսելու համար։ Ձեր մտերիմների հետ հարաբերությունները բավականին ներդաշնակ կլինեն։ Ձեր ընտանիքի անդամների համար ինչ-որ անակնկալներ պատրաստեք, ինչ-որ փոքրիկ տնային երեկույթ։ Սիրային հարցերում, եթե միայնակ եք, ապա այսօր կարող եք գտնել ձեր երկրորդ կեսին կամ հանդիպելու նոր հնարավորություն ունեք։ Սիրո համար բարենպաստ օր է շատ։ Եվ նոր ծանոթությունների ժամանակ հիշեք, որ երբ որ առաջին տպավորությունը չի կարելի երկու անգամ թողնել, որովհետև ինչպես որ տպավորվեցին։ Որքան հնարավոր է եղեք գրավիճ այսօր։ Ոմանք կարող են իրենց անտեսված գալ, որովհետև զուգընկերը ձեր կարող է շատ զբաղված լինել, բայց ձեր հարաբերություններում ամեն ինչ նորմալ է։ Լավ կլինի խոսեք ձեր զուգընկերոջ հետ, թե ինչ եք զգում, եղեք անկեղծ և ազնիվ իր հետ։ Ֆինանսական և աշխատանքային առումով ձեր կյանքում նոր փուլ է սկսվում, որը որ շատ հարմար է լուրջ և մասշտաբային ծրագրեր կազմելու համար։ Հավատացեք ինքներդ ձեզ և ձեր գաղափարին։ Եթե դուք վաղուց էիք ցանկանում դա անել, ապա ճիշտ ժամանակն է, որպեսզի ռիսկի դիմեք, դուք հաջողության կհասնեք։ Ֆինանսական նաև աշխատանքային այսօր լուրջ խոչընդոտներ կամ խնդիրներ չեք հանդիպի։ Եվ մի փոքր հետևեք ձեր ծախսերին, կարող է, ինչպես ասում, բանկից գումարը հանեք և չզգաք, թե ինչպես ծախսեցիք անիմաստ ապրանքների վրա։ Նաև շատ լավ ժամանակ է, որպեսզի գրանցվեք ինչ-որ ուսումնական դասընթացների կամ ինչ-որ ձեր հոբիի հետ կապված, որևիցե դասընթացների հետ։ Հարգելի առուցներ, այսօր մի փոքր տարօրինակ օր է ձեզ համար, կարող եք ստանալ ինչ-որ անսպասելի նորություններ, որոնք որ կարող են ազդել ձեզ վրա և արմատապես փոխել ձեր վիճակը։ Պատրաստ եղեք, ձեզ կյանքի նոր փուլ է սպասվում։ Եթե սիրում եք, կարող եք գնալ արշավի, նաև ֆիզիկական որևիցե աշխատանք կատարեք։ Կլինեք բավականին խաղաղ և հանգիստ հոգեվիճակում։ Վերլուծեք ձեր անցյալը և ինչ-որ բան սովորել դրանից։ Եվ թույլ մի տվեք ձեր խնդիրներն ու անհանգստությունները ձեզ այսօր անհանգստացնեն։ Ձեր կարևոր գործերը կարող եք անել ժամը 10-ից մինչև 11:30 րոպեն առավոտյան և իհարկե կարող եք գրել կանաչ գույնը։ Տղամարդկանց համար այսօր ձեր ողջ ուժն ու եռանդը պետք է ծախսեք մասնագիտական պարտականությունները կատարելու համար։ Եթե ինչ-որ հակասական բաներ կլինեն, պատրաստ եղեք, ավելի հանգիստ դրան արձագանքեք և ինչ-որ մեկին մի մեղադրիք դրա համար և հոգ տարեք ձեր ինքնազգացողության մասին։ Այդ կանայք մի փոքր անհանգիստ են, ինչքան էլ որ ընդհանուր առուցները հանգիստ են, կանայք մի փոքր անհանգիստ են։ Ոմանք կցանկանան ինչ-որ արագ, ինչ-որ մի բան փոխել իրենց մեջ, ինչ-որ մի բան ձեզ դուր չի գա։ Մի առաջնորդվեք ձեր զգացմունքներով և բավականին ձեր իմունային համակարգը թուլացած է, խուսափեք մարդկանց մեծ կուտակումներից, նաև ինչ-որ հասարակական վայրեր այցելելուց։ Ավելի լավ է գնաք զբոսայգի, ավելի հաճախ օդափոխեք ձեզ, նաև այդպես կարող եք ավելացնել ձեր էներգիան։ Սիրային առումով այսօր կարող եք ծանոթանալ սոցցանցերում որևիցե մեկի հետ։
Այդ ծանոթությունը կարող է ոչ միայն լինել հաճելի, նաև դա լինի ճակատագրական։ Դուք կարող եք հանդիպել ձեր կյանքի սիրուն։ Բայց մի մոռացեք նաև ձեր հին ընկերների մասին։ Զանգարեք նրանց, պայմանավորվեք, հանդիպեք։ Նրանցից որևիցե մեկը ձեզ կարող է զարմացնել։ Նաև ձեր հարաբերություններում կան կասկածներ եւ անվստահություն։ Դրա դեմ դուք պայքարում եք։ Այսօր դրա մասին շատ կմտածեք։ Դուք ինքներդ լավ մտածեք, այդ հարաբերությունները ձեզ երջանկացնում են, թե ոչ։ Եվ եթե նոր եք շփում եւ ընտրության դեռ հնարավորություն ունեք, ապա կարող եք ընտրել։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով բավականին բարդ օր է սպասվում։ Որոշ ձեր գործընկերներ բավականին նախանձում են ձեզ, նաև կարող են թշնամանքով են լցված ձեր հանդեպ։ Դա կարող է ձեզ ինքնազգացողության վատթարացում բերել։ Կեսօրից հետո կարող եք ունենալ լրացուցիչ եկամտի նոր աղբյուր։ Ովքեր որ վարկեր ունեն կամ բանկում ինչ-որ վճարումներ են կատարում, ապա ուշադիր եղեք, որովհետև կարծես թե ինչ-որ մի վճարումներ ուշացնում եք։ Կամ այնքան շատ են, որ մի տեսակ ֆինանսական փոսի մեջ եք ընկած։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, կարող եք վայելել քաղցրավենիքը, ուտել, բայց չափը միացեք։ Հարգելի կույսեր, եթե աշխատում եք, ապա մի փոքր այդքան էլ բարենպաստ օր չէ, առավոտյան կարող է տարաձայնություններ ունենաք, վեճեր, նաև սիրելիների հետ էլ ուշադիր եղեք։ Գործընկերների հետ նույնպես, մի քիչ լուսնի դիրք այդքան էլ լավը չի այս երկու օրը։ Իսկ մնացած օրվա ընթացքում ամեն ինչ նորմալ կլինի, կասնի սովորականի նման։ Ուղղակի կարող եք սառը լինել ձեր սիրելիների հետ եւ շատ անուշադիր, եւ հենց դա էլ կարող է բերի կոնֆլիկտներ։ Գնումները կարող եք հետաձգել մեկ այլ օր։ Քանի որ այսօր կարող եք չգտնել ձեր ցանկացածը, նաեւ ձեզ հաճույք չի պատճառի։ Բայց նաեւ այսօր կլինեք շատ գործնական եւ շատ ռացիոնալ։ Ձեզ մոտ ասես նոր սկիզբ լինի, հա, ոնց է, գլուխներով են, չէ, ինչ որ երրորդ, չորրորդ գլուխներ, եւ հետո դրանից հետո գալիս է ինչ որ գլխի մեկ հատուկ սկիզբ կամ գրքի մեկ այլ edge։ Հենց այդպես է ձեզ մոտ գալիս արդեն կյանքում, եւ դուք սկսեք արդեն հասնել ձեր երազանքներին։ Դա ձեզ թույլ կտա, որպեսզի արդեն գնաք դեպի ձեր երազանքներ։ Այսօր վարդագույն երանգը ձեր ամենահաջողակ գույնն է, իսկ բարենպաստ ժամը 15:00-ից մինչև 17:00։ Տղամարդկանց համար ձեր ֆինանսական վիճակը, նաև սոցիալական վիճակը կարող է բարելավել։ Բավականին շատ էներգիա կունենաք, լավ հմայք կունենաք։ Ուշադրություն դարձրեք նաև ձեր եւ ձեր ղեկավարությանը եւ ձեր կոլեգաներին, որովհետեւ կարող են մի փոքր թուրիմացություններ առաջանան։ Եվ եթե երազ տեսնեք, այսօր անմիջապես նույն օրը կարող է իրականանալ։ Կանանց համար հնարավոր է որոշակի դժվարություններ կային, որոնք որ հիմա արդեն կարող եք հաղթահարել։ Դուք կհասնեք ձեր նպատակին։ Բայց ձեր շրջապատող մարդիկ կարող են ձեզ կշտամբել նաև, հա, եթե չընդունելով ձեր ընտրությունը, այն ինչ որ դուք կընտրեք։ Սա նաև կարող է վերաբերվել, գիտեք, ձեր անձնական հարաբերություններին։ Լսեք ինքները ձեզ եւ ձեր սրտին միայն։ Սիրային հարցերում մի ամաչեք արտահայտել ձեր զգացմունքները։ Եթե միայնակ եք, ապա բարենպաստ օր է հանդիպելու համար։ Եվ եթե ինչ-որ մի խնդիր կա, ապա բարելավեք ձեր հարաբերությունները ձեր սիրելիների հետ։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով, եթե վաղուց եք պլանավորում ինչ-որ բնակարան կամ ավտոմեքենա գնել, ապա այսօր եթե հարմար է, կատարեք այդ գործարքը։ Բայց միևնույն ժամանակ ուշադիր եղեք, գումարային այդ գործարքներից կարող ինչ-որ մանիպուլյացիաներ լինեն։ Ցանկացած գումար բավականին հաշվեք, նոր հետո նաև կարող եք ստուգել ձեր բանկային հաշիվները։ Եվ մի փոքր զգուշ եղեք այն մարդկանցից, ովքեր որ կարող են ցանկանալ ձեզ հետ ինչ-որ գործընկերներ լինել, այդ գործարքը կատարելիս մի փոքր զգուշ եղեք եւ նաև փաստաթուղթ ստորագրելիս։ Ուշադիր քննարկեք ցանկացած իրենց առաջարկը։ Գիտեք, դա կարող է անել ձեր զուգընկերը նաև։ Եթե իհարկե նոր եք ծանոթացել, դա մի փոքր արդեն պետք է ուսումնասիրեք։ Ի վերջո կուրորեն մի վստահեք։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի կշերտներ, այսօր կարող է ինչ-որ դժվար փորձությունների մեջ հայտնվեք, եւ հնարավոր են այն բաները, որոնց վրա սովոր չեք շատ երկար ժամանակ ծախսել, այսօր հենց դրանք կարող են առաջ գալ եւ բավականին ջանք ու եռանդ պահանջել։ Եվ որքան էլ որ աշխատեք, կարծես թե ոնց որ քիչ է կարել, արդյունքները չեք տեսնում։ Բայց մասնագիտորեն, եթե աշխատում եք, դա նորմալ է։
Նաև ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն այսօր գոյություն չունի։ Տղամարդկանց համար այսօր անբարենպաստ է ինչ-որ ռիսկային արարքների, նաև մեծ գումարներ ծախսելու համար։ Եթե ինչ-որ գործ եք անում, ապա լավ կլինի, որ ինչ-որ թիմով անեք։ Օրվա երկրորդ կեսը արդեն կանցկացնեք ընտանիքի հետ, խաղալ երեխաների հետ, կամ մեքենայով կարճ ինչ-որ ճանապարհորդության գնալ։ Կանանց համար հնարավոր են մի փոքր աննշան խոչընդոտներ ձեր մասնագիտական գործունեության մեջ, և ավելի ուշադիր հետևեք, թե ում հետ եք աշխատում առհասարակ, և կարող են նրանք այդքան էլ լուրջ չեն վերաբերվում ձեր աշխատանքին և նաև ձեզ։ Սիրային հարցերում նույնպես խուսափեք մանր վեճերից։ Դրանք կարող են լինել թե ձեզ համար, թե ձեր զուգընկերոջ։ Ոմանք կարող են այսօր և սիրո խոստովանություն անել և նաև լսել։ Եթե չէ, ուրեմն այսօր այդ օրն է, որպեսզի անեք կամ լսեք։ Ֆինանսական և աշխատանքային առումով, եթե վաղուց պլանավորում էիք, որ խոսեիք ձեր տնօրինության հետ, ապա այսօր կարող եք դա անել։ Ոմանց նաև նոր պաշտոն կարող է սպասվել։ Ոմանց էլ կարող է դրամական հատուկ ինչ-որ բոնուսի տեսքով այդպես վճարեն։ Այսօր նաև կարող եք անսպասելի առաջարկ ստանալ, որը որ հետագայում ձեզ հաջողություն կբերի։ Ովքեր որ գեղարվեստական ոլորտում են, ապա այսօր հնարավոր է նոր նախագիծ սկսեք։ Նաև մի քիչ ուշադիր եղեք ձեր ծախսերի նկատմամբ և փորձեք այսօր վարկ չվերցնել։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիր չկա։ Հարգելի կարիճներ, բավականին ակտիվ կլինեք, ձեր ընկերների հետ կշփվեք և ժամանց իրենց հետ կանցկացնեք։ Տղամարդիկ մի փոքր իրենց պետք է վերահսկեն իրենց ձգտումները։ Այդ մոտ թվացող ձեր հաղթանակը կարող է հանգեցնել պարտության։ Կանայք հետևեք ձեզ, որովհետև կարող եք լինել շատ դյուրահավատ և դա արդեն կարող է թուրիմացություններ առաջացնել և ձեր հարաբերություններում, և ձեր ընկերների հետ։ Եվ ձեր վերաբերմունքը ձեր կյանքի նկատմամբ կարող է 360 աստիճանով շրջվել։ Ձեզ արդեն կարող են գրավել ավելի գործնական բաները։ Դա կարող է լինել ձեր կյանքի նոր սկիզբ։ Այսօր կարող եք կրել մանուշակագույն երանգը և իհարկե բարենպաստ ժամը, դա ժամը 18:00-ից մինչև 19:00-ը։ Տղամարդկանց համար այսօր օրը նվիրեք ձեզ և ձեր առողջությանը։ Մի փոքր առավոտյան կարող է ձեզ վատ զգաք այն մարդիկ, իհարկե, ովքեր որ ունեն քրոնիկ հիվանդություններ։ Մի թողեք, որ ամեն ինչ իր հունով գնա, պետք է անպայման դիմեք, եթե կան առողջական լուրջ խնդիրներ, ապա անպայման դիմեք բժշկի։ Իսկ մնացած ոլորտներում օրը շատ հանգիստ է, հեշտ կանցնի ու դրական։ Կանայք կարող են հանրային միջոցառումներում կամ ֆորումներում կամ զանգվածային ինչ-որ տեղերում ելույթ ունենաք նաև։ Կփայլեք ձեր ունակություններով։ Մի փոքր կարող է, եթե բիզնես ունեք, կարող է խնդիրներ լինեն, նաև անախորժություններ։ Սիրային հարցերում, ովքեր որ սովորում են կամ նաև աշխատում եք, հնարավոր է ձեր առօրյա հարցերը լուծելիս հանդիպեք ձեզ ինչ-որ դուր եկած մարդու հետ։ Չնայած դուք այդ հանդիպմանը այդքան էլ դուրս չեք վերաբերվի, բայց ամեն ինչ կարող է ձեզ համար ճակատագրական դառնալ։ Ոմանք կարող է ընտանիքում կռիվ ներկար, անիմաստ ինչ-որ վիճաբանություններ։ Այդ վիճաբանությունները կավարտվեն և ձեր ընտանիքում ներդաշնակություն կլինի։ Ֆինանսական և աշխատանքային առումով բավականին հաջողություն կունենաք ցանկացած խնդրի լուծման գործում։ Շատ լավ օր է նաև գործընկերների, տնօրինության հետ շփվելու, նաև ինչ-որ մի տեղ պետական հիմնարկություններ այցելելու համար։ Ոմանք կարող է որևիցե առաջարկություններ ստանան։ Եթե ֆինանսական առաջարկներ են, ապա պետք չէ հրաժարվել դրանցից։ Նաև զգույշ եղեք համաձայնագիր ստորագրելուց։ Եվ եթե դուք բիզնես ունեք, ապա այսօր ինչ-որ ներդրումներ մի կատարեք։ Եվ խուսափեք այնպիսի նախագծերից, որոնց վրա որ պետք է մեծ ներդրումներ անեք։ Եթե քիչ եք ներդրումներ անելու, դա մեկ այլ հարց է։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի աղեղնավորներ, այսօր բոլոր հնարավորությունները կունենաք ձեր ցանկությունները, ձեր ծրագրերը իրականացնելու համար։ Բայց մի կիսեք դա ուրիշների հետ։ Բավականին շատ նախանձողներ կան և չարակամներ ձեր շրջապատում, որոնք որ կարող են խոչընդոտել ձեր այդ ցանկությունների կամ այդ գործերի իրականացմանը։ Նաև զերծ մնացեք իրենց հետ կոնֆլիկտներից։ Օրվա բարենպաստ գույնը դա նարնջագույնն է, իսկ ժամը առավոտյան 9:15-ից մինչև 11:00։
Տղամարդկանց համար այսօր ժամանակն է փոփոխություններ կատարելու, որոնք որ վաղուց էիք ցանկանում իրականացնել։ Ձեզ մոտ գալիս է մի շրջան, որը որ մասնագիտական ձեր գործունեության ոլորտում բավականին բարենպաստ է։ Եթե դուք ցանկանում եք, որ ձեր հետի աշխատողների, ոնց որ ասում են, գլխի վերևից թռնելու, այդ դա արդեն լավ չէ։ Սիրային հարցերում ձեզ համար հիանալի է։ Կանանց համար մի փոքր զգուշեղը կարող են խաբեություններ լինել, նաև կարող են զրպարտել ձեզ։ Այն մարդիկ, որոնց որ դուք բավականին վստահում եք։ Հնարավոր են, որ ունեք գաղտնի մրցակիցներ, նախանձող մարդիկ, որոնք ինչ-որ մի բան են սարքում կամ անում, կամ նաև իրենց արած նեկամ, նաև կլսեք բամբասանքներ, ասեկոսեներ։ Մի անտեսեք դա։ Հակառակ դեպքում կարող է բավականին ձեր հեղինակությունը լուրջ տուժել։ Սիրային հարցերում օրը բարենպաստ կլինի նոր ծանոթությունների և ռոմանտիկ կարկացների համար։ Մեծ նաև կանայք է պետք է մի փոքր համարձակ լինեն և նախաձեռնող։ Իսկ տղամարդիկ, եթե ուզում են իրենց կյանքը բարելավեն, ապա պետք է ամեն ինչ անեն դրա համար։ Եվ երազը, որը որ տեսել եք նախորդ օրը, կարող է դա լինել մարգարեական։ Ինչ որ կա ձեր ընտանիքում անվստահությունները բավականին շատ են, և ոնց որ օրվա ընթացքում անընդհատ այդ զգացմունքներն են ձեզ մոտ, որ անվստահ եք իր հետ կապված, այստեղ իր հավատարմության մասին եք մտածում, համենայն դեպս վեճերից խուսափեք։ Աշխատանքային և ֆինանսների հետ կապված, եթե ովքեր ունեն բիզնես, ապա այսօր ավելի շատ նվիրվեք ձեր բիզնեսին, ձեր գործերին, եղեք կարգապա, ամեն ինչ ընդեղ կազմակերպեք։ Եթե նախկինում ինչ-որ սխալներ եք թույլ տվել ձեր աշխատանքի վայրում, ապա հիմա արդեն կարող եք ամեն ինչ բարելավել ձեր մասնագիտական դիրքը։ Մի քիչ ուշադիր եղեք նշանների նկատմամբ, այսօր շատ կլինեն։ Կլինեն որոշ նորություններ ձեզ համար և բավականին շատ հնարավորություններ կունենաք։ Ֆինանսական առումով կարծես թե ինչ-որ վերջերս ընդունել եք ինչ-որ մի որոշում, որը որ ձեզ մոտ անընդհատ ստրես է առաջացնում։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի այցեղջյուրներ, այսօր ինչպես որ ասում են, կարող եք լինել հրաբխի վրա, բայց ձեզ այնց բան չի դա, հա, ձեր հետ կապ չունի, ձեր աշխատավայրում կարող են ինչ-որ մեծ բացահայտումներ լինել, սկանդալներ, վեճեր, որոնք որ կարող են դրանից հետո բավականին շատ մարդկանց ազատել աշխատանքից։ Ձեր ընտանեկան հարցերը, հարաբերությունները ընտիր են, ամեն ինչ հարթ է, միայն այն ինչ-որ բարդ է, ինչ-որ ցանկ բոլոր դժվարություններին հաղթահարելով պետք է հասկանաք նաև, որ պետք է ընտանիքի համար նույնպես պայքարել։ Նաև եթե կցանկանաք ինչ-որ մեկին վիրավորել, բավականին զգուշեղեք ձեր բարերում, սսպեք ձեր զայրույթը, և նաև կարող է ձեր լեզուն շատ խոցելի լինի վիրավորի դիմացինին։ Մի տրվեք, դուք ինքներդ վեճի մեջ մի մտեք։ Կարող եք այսօր կրել դեղին երանգը հաջողության համար և դրական տրամադրություն գրավելու համար։ Եվ կարող եք ձեզ համար բարենպաստ ժամը դա 18:35-ից մինչև 19:35 րոպեն է։ Տղամարդկանց համար կարող մի փոքր տրամադրություն ընկնի ձեր կենցաղային և տնտեսական ոլորտների հետ կապված հարցերում։ Ընկերների հետ ծրագրված հանդիպումները կարող եք տեղափոխել մեկ այլ օր, որտեղ հնարավոր են լուրջ կոնֆլիկտներ առաջանան։ Ավելի լավ է գնաք այսօր քաղաքից դուրս, ձեր ինչ-որ խնջույքի, ձեր մտերիմների և հարազատ մարդկանց հետ, ընտանեկան մթնոլորտում ավելի շատ։ Կանանց համար այսօր օրը բավականին արագ կանցնի, չեք էլ հասցնի նկատել։ Կանանց համար լուրջ կոնֆլիկտներ և ինչ-որ ցնցումներ այդպեսին չի սպասվում։ Երևի այդ վեճը տղամարդկանց աշխատավայրում էր։ Ուղղակի դուք ինքներդ պետք է խնդիրներ չստեղծեք և չմտնեք դրա մեջ։ Կարող եք նաև երեկոյան գնալ կինոթատրոն։ Սիրային հարցերում ուշադիր եղեք, թե ինչ է կարտահայտում, որովհետև ձեր բերանից դուրս եկած բառերը կարող են շատ կոպիտ լինել, ինչպես որ արդեն ասեցի։ Ճիշտ է, դուք ոնց որ անկեղծ կլինեք, այդպես կարտահայտվեք, բայց այդպես չի ընկալի ձեր սիրելին։ Ոմանք կարող են սպասել հաճելի անակնկալի։ Ֆինանսական և աշխատանքային առումով այսօր մի փոքր ավելի շատ կազմակերպչական կլինեք, ոնց որ այդ կարողությունները ձեր կարտնանա, և դա կարող է հանգեցնել ֆինանսական վիճակի բարելավմանը։ Աշխատեք լինել նախաձեռնող և պատասխանատվություն կրեք ձեր արարքների համար։ Եվ եթե ցանկանում եք հաջողությունների հասնել, ապա ամեն ինչում պետք է լինեք լավագույնը։ Եվ միշտ ապեք ֆինանսական որոշումներ կայացնել շատ արագ։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան։
Հարգելի ջրհոսներ, մի փոքր կողը շոկի ենթարկվեք ինչ-որ անսպասելի խնդիրների պատճառով։ Նաև կող են առավոտյան ինչ-որ թուրիմատություններ լինել ձեր սիրելիների հետ շփումներից։ Կող է իրենց կողմից ավելի շատ ագրեսիվ պահվածք լինի, որ դուք ինքնավստահ եք լինում, դա ուրիշները սկսում են այդ հարցում բողոքել, որ դուք շատ եք ինքնավստահ։ Հնարավոր է, որ քննադատություններ չեն այդ դրա վերաբերյալ։ Նաև կարող է ձեր սեփական թերություններին, գիտեք, կպնեն։ Դուք մի քիչ խելամտորեն մոտեցեք յուրաքանչյուր այդ կոնֆլիկտային լուծմանը։ Իսկ արդեն կեսօրից հետո բավականին ճարպիկ եղեք։ Եվ նաև կարող է որոշ խոչընդոտների հանդիպեք, եթե շփվեք հեղինակավոր, պաշտոններ զբաղեցնող մարդկանց հետ։ Եթե ինչ-որ անհանգստացնող բաներ կան, մի մտածեք, որտեղ այս փուլը շատ արագ կավարտվի ձեզ մոտ։ Դուք շատ կարևոր ժամ և գույն այսօր չունեք։ Տղամարդկանց համար այսօր զգուշ եղեք, թե աշխատանքում, թե ուրիշների հետ շփվելուց։ Նաև մի վերցրեք այնպիսի բոլոր գործերը, հա, բոլոր նախագծերը մի վերցրեք, որովհետև այսօր նախ կիրակի է, բացի դա էլ ձեր հնարավորության սահմաններում վերցրեք։ Եվ աշխատեք դատարկ վեճերի մեջ չներքաշվել։ Ձեր կարծիքը մի պարտադրեք ձեր դիմացինին։ Կանանց համար այսօր հետաքրքրությունը կլինի միայն ընտանիքը։ Իրենց ընտանեկան, նաև ձեր ընտանիքի անդամների համար դուք կլինեք ուշադրության կենտրոնում։ Եվ հակառակը, ձեր ուշադրության կենտրոնում ևս կլինեն ձեր ընտանիքի անդամները։ Ոմանք կարծես թե պետք է պատասխանեն իրենց զուգընկերոջը, ինչ որ պատասխաններ պետք է տաք։ Եվ եթե ինչ-որ մի հարցում կապված ձեր զուգընկերոջ կամ մեկ այլ հարցում ինչ-որ կասկածներ ունեք, ապա մի անտեսեք ձեր ինտուիցիան։ Եթե ձեր զուգընկերը նախկինում ինչ-որ անզգույշ բաներ է արել, դուք հիմա կարող եք ինչ-որ մանիպուլացիայի ենթարկել այսօր իրեն։ Բայց իրեն պատժելու համար ուրիշի հետ սիրախաղի մեջ մի մտեք։ Ի վերջո երկուսդ էլ արդեն դժբախտ կլինեք, հա, ոնց որ այդ վիճակը կլինի։ Եթե ունեք հարցեր, ավելի լավ է քննարկեք, խոսեք այդ մասին և ուժեք ձեր բոլոր վերքերը։ Ոմանք նաև նոր և հաճելի ծանոթություններ կունենան։ Աշխատանքային և ֆինանսական առումով բավականին ձեզ ճանաչում է սպասվում։ Կարող եք նաև գնումներ կատարել, ինչ-որ ապրանքներ, որոնք որ վաղուց երազել էիք։ Նաև պետք չէ խնայել գեղեցկության և առողջության վրա։ Եվ եթե դուք լավ ճանաչում ունենաք, ապա ձեր գործընկերները այդպես ոնց որ դուք կլինեք արդեն ուշադրության կենտրոնում, եւ ձեր, եւ նաեւ ձեր տնօրինության։ Ոմանք կարծես թե անհանգստանում են իրենց խնայողությունների վրա, ուղղակի պետք է կազմեք ձեր ծախսերին ինչ որ համապատասխան ցուցակ, որ շատ չծախսեք։ Առողջության հետ կապված բացարձակ ոչ մի խնդիր չկա։ Հարգելի ձկներ, կարող են ինչ-որ թյուրիմատություններ լինեն, որոնք որ կարող են առաջանալ կոնֆլիկտներ։ Միայն զսպեք ձեր զգացմունքները և նաև հայտարարություններում մի փոքր զուսպ եղեք։ Կեսօրին կարող եք ռոմանտիկ հանդիպում ունենալ, նաև կարող են նոր հաճելի ծանոթություն ունենալ։ Երեկոյան արդեն հանգստացեք։ Ովքեր որ չեն սիրում կոնֆլիկտներ և այլն, դուք բավականին դրական կլինեք նաև լավատես, հենց դա չի բերի կոնֆլիկտների։ Բայց օրվա ընթացքում այդ կոնֆլիկտներից բացի դուք կունենաք բավականին լավ տրամադրություն։ Դրանք չեն կարող փչացնել, հա՞, դա։ Եվ զբաղվեք այն հարցերով, որոնք որ մի քանի օր է արդեն հետաձգում եք։ Այսօրվա ձեր բարենպաստ ժամերն են առավոտյան 10:30-ից մինչև 13:00, իսկ հաջողակույնը կանաչն է։ Տղամարդկանց համար այսօր դուք ցանկացած բարդ խնդրից կամ աշխատանքից այսօր դուք բավականին հեշտությամբ գլուխ կհանեք։ Դա ձեր նաև զուգընկերոջից է, եթե ովքեր որ ունեն, մի փոքր ձեզ ոգեշնչում է իր հետ ներդաշնակ այդ հարաբերությունները, նաև ինքն էլ, հա, կողքից ինչ-որ ուժ է տալիս ձեզ և ոգեշնչում է, դրա համար ամեն ինչ կողակ անել հանգիստ։ Կանայք բավականին այդ արդարության զգացումը շատ ունեք, և ոնց որ պետք չի այդպես գլխով սուզվել դա, որպեսի բոլորին փրկեք, ուղեք, ոչ բոլորն են, չկան նաև ոչ բոլորն են, այլ չկան ընդհանրապես կատարյալ մարդիկ կամ նաև ինչ-որ իրեր։ Անիմաստ մի վատնեք ձեր էներգիան։ Նաև կարող են ձեր ծրագրերը փոխվել այսօր, և այն համաձայնությունը, որի վրա որ դուք հույս եք դրել, կարող է չկնքվել։
Սիրային հարցերում այն ամենաաննշան նաև գործնական նամակագրությունը հետո կարող է վերածվել ռոմանտիկ և լուրջ հարաբերությունների։ Միայն ձեր երազանքներն ու պատկերացումները կարող են չհամապատասխանել իրականությանը, որովհետև դուք չգիտեք, թե ինչպիսի մարդ է նա իրականում։ Ոմանք նաև կարող են կենտրոնանալ, որպեսզի վստահություն ձեռք բերեն նաև շփում հակառակ սեռի ներկայացուցիչի հետ։ Եվ ընտանեկան մարդկանց մի քիչ ժամանակ հատկացրեք ձեր սիրելիներին, այն հենց դա է, որ անվստահությունը դիմացինի մոտ բերում։ Եվ կարող է այսօր ձեր կողակիցը նաև կարող է դուք ունենալ դժգոհություն, որը որ լցվել էր, հա, ինչ-որ ասում են, բաժակը լցվել էր, որոնք որ կուտակվել էր եւ լուր, եւ հիմա արդեն կարող եք ասել ձեր դժգոհությունների մասին։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով մի վախեցեք ինչ-որ նոր բաներ վերցնել։ Եթե ինչ-որ վաղուց ցանկանում եք ինչ-որ մասնագիտության տիրապետել, ապա ճիշտ ժամանակն է սովորելու կամ դիմելու, որ սովորեք։ Հենց այդ մասնագիտությունը կարող է ձեզ ֆինանսական վիճակը բարելավի։ Միայն միշտ ապեք միանգամից թռնել, հա, ամեն ինչը պետք է հանգիստ անեք, առաջ գնաք հանգիստ, որ հասնեք ձեր ծրագրին։ Ովքեր որ աշխատում են ձեր աշխատավայրում, բավականին մեծ հարգանք եք վայելում, նաև հիացմունք։ Եվ ձեր ծախսերի հետ կապված հապճեպ որոշումներ մի կայացրեք։ Ինչ պահպանողական եղեք այդ ոլորտում, քանի որ կարող են անսպասելի խնդիրների հայտ գալ։ Առողջության հետ կապված բացարձակ ոչ մի խնդիր չկա։ Այսքանը, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։